Lucian. Mr. Darcial Andrivainore. Irbazar 23 թվականի մայիսի 14-ն ենք. Մենք Թբիլիսյանի վրա ենք. Ամիկվա Խերիմյան հայրիկ փողոցը. Պոլիգոնները ծուցում է փոքր հատվածում նկարեմ, էլի ինչ կան որ հնարավոր է Լենինական են որստեղ նկարել էինք այս մայլեկը, բայց այսօր կուզեմ Շառատալյանով ծրվիմ. Շառատալյանը Հակիմ Բախտաչյանը նկարել այնտեղ, փոփոխություններ հնարավոր է եղա ձեղնին. Ցանցերը, որոնք գտնվում են Հայաստանում, Հայաստանի էլեկտրական ցանցեր, կամ էլեկտրական ցանցեր, որոնք պատկանում են Հայաստանին, ողբեր գական միանդամ շինության, էլի Հայաստանի էլեկտրական ցանցեր, որպեսի մարդկանց չկադաղեցնեն, չճղայնացնեն, թե որ էլեկտրական ցանցերի մասին է կոնկրետ խոսքը, պարզ էլեկտրական ցանցեր. Մենք հասկանանք, որ Հայաստանի էլեկտրական ցանցերը սիլով դիք ընդհանրապես չի նշանակյալ այդ էլեկտրական ցանցերը պատկանում են Հայաստանի, բայց գտնվում են Հայաստանի, ինչպես կասեր մեր սրտի վարչապետը, Հայաստանի սուվերեն տարածքում։ Աջ դեպի վերև Շառլ Ազնավուրի հրապարակն է, ձախ դեպի ներքև Ազատության հրապարակն է, ինչքան հիշեմ կա Ազատության էր, չէ՞ հրապարակը Լենինի էր առաջ, մի հայուղու արձանն է կանգնած, այսպես ասած։ Դակ, այ մենք ծրախինք պետի այս փողոցով,
չեմ կուզեմ նորից ու նորից ուսումով բոլորիդ գրածներն էլ կարտամ, հանդրանքները կտեսնի, ուտեղ կուզեի կոր նկարեի ու հիշեմ գա, չնայած որ կրնա հենց ես անգամ չեղնի, մյուս անգամ եղնի, կամ եսիմ, երբ որ հարմարվավ, բայց գիտեցեք որ բոլորին դել կարտամ գա ու անպայման կաշխատիմ կատարեմ. Անով գծեզի հետաքրքրը ես տարածկը, բայց հետե եկի հասել եմ ստեղ նկարել էլի, սպես էր մեր քաղաքն էսօր, աշխարհի ամենասիրուն քաղաքը, լավ մնացեք ժողովուրդ ջան, ունես էլ նայեք ինչ հետաքրքիր, ունեք հանդագած, չայ խմեք չմերսիք, ամենայն բարիք, ինչնոր հանդիպումներ եթերում։